Ոչ թե խոսքով, այլ գործով են ապացուցելու, որ ներդրողների ու գործարարների կողքին են։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունը հստակեցնում է առաջիկա 5 տարիների տնտեսական զարգացման հեռանկարները։ Կառավարության ներդրումային ծրագրի առաջին ու ամենակարևոր խնդիրն է լինելու վստահության մթնոլորտ ստեղծել ու խրախուսել ներդրումների ավելացումը։ Հիմնական նպատակադրումն է ստեղծել այնպիսի տնտեսական պայմաններ, որոնք թույլ կտան կարճ ժամանակահատվածում էապես ավելացնել Հայաստանում իրականացվող տնտեսական գործունեության ծավալները։ Օրենսդրական փոփոխություններ, փաստաթղթաշրջանառության կրճատում ու թիրախավորված մոտեցում։ Հատուկ ուշադրություն են դարձնելու թեթև արդյունաբերության զարգացմանն ու մարզային ծրագրերին։ 66 ներդրումային ծրագրերով տարվա ընթացքում 500 միլիոն դոլարի ներդրում կարվի ու 7000 աշխատատեղ կստեղծվի։ Հուլիսի 1-ի դրությամբ արդեն իսկ այդ 66 ծրագրերով իրականացվել է 220 միլիոն դոլարի ներդրում և ստեղծվել են մոտ 2700 աշխատատեղեր։ Վերականգնվող էներգետիկայի ոլորտի ծրագրերի արդյունքները տեսանելի կլինեն աշնանը, նոր հեկեր կկառուցվեն կամ էլ հները կնորոգվեն։ Մարիանա Դանիելյան, Ժամը լրատվական։